Այս պահին միջազգային հարաբերությունների ֆակուլտետում բնականաբար լինելով, ունենալով այնպիսի մասնագիտացում, որը պետք է հետևի միջազգային գործընթացներին և նաև փորձի սեփական օրակարգը հասկանալ, այսինքն առաջին հերթին մենք միջազգային հարաբերությունների արդի պրոցեսներն ենք ուսումնասիրում և դա իրականացնում ենք ամենօրյա պրակտիկայում, ամենօրյա գրաֆիկով, և պլյուս նաև Հայաստանի ներքաղաքական օրակարգը և փորձում ենք հասկանալ դրանց կապը։ Այսինքն մեր առօրյա առաջին գործունեությունը դա միջազգային տենդենսների ընկալումը և դրանց պրոյեկտումը Հայաստանի ներքին ու արտաքին քաղաքականության օրակարգի վրա։ Այս տարի մենք մեկնարկել ենք միջդիսցիպլինար, միջգիտակարգային հետազոտական աշխատանքների իրականացումը, որը խրախուսվում է ԵՊՀ-ի կողմից, մասնավորապես մեր մագիստրոսական ծրագրի ուսանողներ, մի շարք ուսանողներ, այլ ֆակուլտետների ուսանողների հետ գրում են մագիստրոսական թեզ միջդիսցիպլինար սկզբունքով։ Երկրորդը, մեր բակալավրի և մագիստրատուրայի կրթական ծրագրի մի քանի ուսանողներ իրենց հետազոտական աշխատանքները իրականացնում են մեր արտասահմանյան գործընկերների ղեկավարությամբ և իրենց հետազոտական աշխատանքները իրականացնում են անգլերեն լեզվով։ Մենք երկար տարիներ հիմնականում աշխատել ենք մեր սեփական ներքին լսարանի սպառման համար։ Մեր խնդիրը պետք է լինի ոչ թե նեղ ներքին սպառման շուկայի համար օրակարգի սահմանում, այլ ավելի լայն, այսինքն գիտությունը որպես փափուկ ուժի գործիքակազմի օգտագործում, իսկ դրա համար մեզ պետք է միջազգայնացում, այսինքն անգլերենով կրթական ծրագրեր, ուսանողների ներգրավվածություն այլ երկրներից ԵՊՀ կյանքին, մեր գիտական պրոդուկտների միջազգայնացում և գործընկերային հարցերի բարելավում։